ոտքով ձեր Հեսա կհասկանանք, դե այսքան մարդ մեքենա չունի, որ մի մասը ոտքով ա եկել, հեռու է կանգնեցրել, հարգելի հայրենակիցներ, կներեք այսպես կանգնեմ։ Սա է Հայաստանի այս պահի դրությամբ իրադարձության վիզուալ պատկերը։ Այս ակվարիումը գույնզգույն ձկներով խորհրդանշում է մարզահամերգային համալիրը այնտեղ հավաքված հյուրերով, որոնց ակվարիումի նման առանձնացրել են իրական ժողովրդից, իրական խնդիրներից։ Իրանք իրանցով հավաքվել են, այս ակվարիումի մեջ ջան ջիգար են անում եւ մեկուսացել են մեր իրական ձայնից, մեր իրական պրոբլեմներից, մեր իրական հոգսից։ Հայ ժողովրդի հետ եվրոպացիներին մեկուսացրել են, որպեսզի հայ ժողովրդի հետ եվրոպացիք չշփվեն։ Եւ այս գույնզգույն, սիրունիկ, փուչուրիկ, գրավիչ ձկները այս ակվարիումում այսօր մարզահամերգային համալիրն են, որովհետեւ նրանք այսպես արհեստական միջավայրի մեջ ստացել են այսպիսի շոու, որի մեջ չկա Հայաստան, որի մեջ չկա հայ, որի մեջ չկա հայկականություն, որի մեջ չկա ցավ, որի մեջ չկա Արցախ, չկան քաղբանտարկյալներ, չկա այն իրականությունը, որը մեզ շրջապատում է։ Սա է մարզահամերգային համալիրի մակետը։ Եվ ինչպես դուք տեսաք, մենք փորձեցինք ճեղքել այս իրականությունը, որպեսզի ակվարիումից հանենք մեր սիրելի հյուրերին, որպեսզի նրանք լսեն մեր ձայնը, տեսնեն մեզ, հասկանան, որ հայերը այն հյուրասեր, հյուրընկալ ժողովուրդն են, որ եւ պատրաստ են հաց տալ եւ դարդ կիսել։ Իրանք չեն ուզում մեր դարդը լսել։ Խեղճ ձկներ։ Հիմա ինչ եք անելու այդ Այս ձկները տալիս եմ հետ, նկարեցիք բոլորդ։ Սա է եվրոպական գագաթաժողովը Երևանում։ Սա է մեկուսացած, արհեստական, իրականությունից կտրված, բացարձակ կապ չունեցող բնության եւ հայկական բնականության հետ։